քննարկում ենք հարց համար 29-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2006 թվականի հունիսի 29-ի համար 993N որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող Էկոնոմիկայի նախարար Տիգրան Խաչատրյան։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ։ Զեկուցվող հարցը վերաբերում է կառավարության նախորդնիստերի ընթացքում տրված հանձնարարականին հստակեցնել այն պահանջները, որոնք վերաբերում են շարժական և մոդուլային սպանդանոցներին։ Այս որոշումը այդ առումով մի քանի էական կարգավորումներ է առաջարկում։ Առաջին հստակեցվում է, որ մոդուլային սպանդանոցներին ներկայացվող պահանջները նույնն են, ինչ որ ստացիոնար սպանդանոցներին, որը ենթադրվում էր, բայց որևէ կերպ հստակեցված չէր։ Երկրորդ հստակեցում է, որ սպանդանոցը կարող է լինել նաև շարժական։ Երրորդ հստակեցում է, որ շարժական սպանդանոցը որևէ համայնքում սպանդ իրականացնելու համար պետք է տեղակայվի համայնքի ղեկավարի կողմից նախապես հատկացված վայրում։ Հաջորդը, որ այդպիսի վայրը պետք է ունենա նախասպանդային զննում, և այդպիսի զննումը սպանդի պետք է իրականացվի ստացիոնար սպանդանոցի համար նախատեսված ընթացակարգերով, և նախասպանդային և հետսպանդային զննումը։ Եվ հաջորդ կարևորը նաև, որ յուրաքանչյուր շարժական սպանդանոց պետք է ունենա որևէ համայնքում ստացիոնար տեղակայման վայր, որը ինքն է որոշում, բայց դրան ներկայացվող պահանջներն առանձնահատուկ ավելին են, քան այն տեղակայման վայրը, որտեղ որ պետք է միայն սպանդ իրականացնի։ Մենք աշխատանքային քննարկման ժամանակ նախատեսել էինք, որ այն տեխնիկական պահանջները, որոնք ներկայացվում են կահավորանքին և սարքավորումներին, կսահմանենք լիազոր մարմնի հրամանով, բայց մինչև կառավարության նիստը պարոն Գրիգորյանի հետ խորհրդակցելով և պարոն Աղաջանյանի իրավական խնդիր ենք տեսնում այդտեղ, որ կարող է այդպես ճիշտ չլինի, որովհետև օրենքի հետ կապված ձևակերպների որոշ իրավասությունների նաև հարց կա, արդեն բոլոր գերատեսչությունների հետ համաձայնեցված այդ ցանկերն ունենք։ Պարզապես, պարոն վարչապետ, ուզում եմ զեկուցել, որ այս որոշումը անցնելուց անմիջապես հետո հաջորդ երկու օրերի ընթացքում հավելվածի տեսքով որոշմանը կկցենք այն տեխնիկական սարքերի և կահավորանքի նկատմամբ ներկայացվող պահանջները, որոնք որ պետք է ներկայացվեն շարժական սպանդանոցներին։ Ես խնդրում եմ որոշումը այսպես հիմա հաստատել, երկու օրվա ընթացքում մենք հերակա կարգով շրջագայելով կկցենք այն հավելվածը, որը թվարկում են գործիքները, որոնք լինելու են ներկայացվող պահանջները շարժական սպանդանոցների առնչությամբ։ Շատ լավ, իսկ սպանդանոցների ցանցի ստեղծման աշխատանքները ո՞նց են ընթանում։ Տեղեկանք, պարոն վարչապետ, ուղղակի այսօրվա վիճակով ներկայացնելու համար մենք պարոն Պապիկյանի հետ պայմանավորվել ենք, որ վաղը մարզպետների մասնակցությամբ կունենան քննարկում աշխատանքին և ավելի կհստակեցնենք բոլոր այն ընթացիկ հարցերը, որ կան, բայց հենց այս փուլում շինարարության ընթացքի մեջ են 14 սպանդանոցներ, ավարտված կամ ավարտական փուլում են 11 սպանդանոցներ, ըստ մարզերի ցանկը կա ինձ մոտ, թե դրանք որտեղ են գտնվում, և 2-3 ավարտված սպանդանոցներ կան, իլերում են այն 18-ի, որոնք որ 36-ի մեջ են, 38-ի մեջ են և ծառայություններ էին մատուցում։ Եվս սրանց մեջ չթվարկված 4 շարժական սպանդանոցներ հիմա գտնվում են թույլ տվություններ ստանալու փուլում, այսինքն կա շատ մեծ հետաքրքրվածություն, կան ընթացքում գտնվող հարցեր, լուծումներ են ստանում։ Շատ լավ, հիշեցնեմ, որ մեր պայմանավորվածության համաձայն հուլիսի 1-ի դրությամբ պետք է ունենանք ցանց հասանելի մաքսիմալ, այդ թվում շարժական սպանդանոցներ, մոդուլային սպանդանոցներ, որպեսզի հուլիսի 2-ի դրությամբ այս թեման արդեն մեկընդմիշտ փակենք։ Այլ հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Եթե կարելի է, պարոն վարչապետ, մեկ լրացուցիչ տեղեկություն նույնպես, մենք քաղաքաշինության կոմիտեի հետ հիմա աշխատում ենք նաև, որ ստացիոնար և մոդուլային սպանդանոցների տիպային նախագծեր հաստատելու գործընթացը ավարտին հասցնենք, դա որևէ կերպ չի խանգարում, որ այսօր գնան նախագծման և նախագիծ հաստատած ունենան, ստանան իրենց թույլ տվությունները և կառուցեն, բայց այդպիսով մենք ժամանակ կխնայենք նաև նոր սկսողների համար և նաև ֆինանսական միջոցներ կխնայենք, դա նույնպես առաջիկա շաբաթների ընթացքում, երկու շաբաթվա ընթացքում մենք նախնական կարծում ենք, որ կներկայացնենք համապատասխան հաստատման։ Այսինքն երկու շաբաթվա ընթացքում տիպային նախագծերը կունենանք։ Պարոն Ղուլարյանը կուղի, եթե սխալվում եմ, բայց այդ աշխատանքները պետք է որ այդ ընթացքում հնարավոր լինի ավարտել։ Պարոն Ղուլարյան, կունենանք։ Պարոն Ղուլարյան, մենք երկուորից կունենանք մեկ օրինակ 10 գլխի համար մշակվող, դա մենք խնդրել ենք համապատասխան ընկերությունը մշակում է իրեն միջոցներով, և դա ունենալուց հետո արդեն պետք է ներկայացնենք գնային առաջարկի տեսքով, հասկանանք, եթե մենք այդ պահանջները տեխնիկական ընդունվում է
կառավարության կողմից, ապա շարունակենք։ Շատ լավ, հետո մենք այնտեղ ուրիշ խնդիր էլ ունենք, չէ՞, ֆունկցիոնալ նշանակությունը սպանդանոցները, որովհետև կային, որ նախատեսվում էին միայն, այսինքն խոզի մորթի համար չէին նախատեսվում եւ այլն, այդ հարցերն էլ եք ուշադրության կենտրոնում պահում։ Համեցեք։ Ես կարծում եմ, պարոն վարչապետ, այս պարոն Խաչատրյանի ներկայացրած կանոնակարգումից հետո մեզ մնում է երկու հարց լուծել. հողահատկացման հարցը, որովհետև գյուղնշանակության հողերի կարգը փոխելը պետք է ինչ-որ այս դեպքում պարզեցված լինի, որովհետև այն ընթացակարգով, որով այսօր գյուղնշանակության հողը փոփոխվում է, դա մինչև հուլիս չենք հասցնի, և տիպային նախագիծը, կարծում եմ մնացած բոլոր հարցերը այս որոշմամբ այլևս կարգավորված են, համ ձեր ասած սպանդանոցների նշանակությունը ըստ տեսակի, համ բոլոր մնացած տեխնիկական հագեցվածությունը։ Պարոն Թովմասյան, ի՞նչ է հողերի նշանակության հետ կապված, ի՞նչ ենք անում։ Շնորհակալություն, մենք արդեն սպանդանոցը որպես շինության տեսակ փոփոխություն ենք առաջարկել հողային օրենսգրքում, և համապատասխանաբար հողի գործառնական նշանակության փոփոխության մասով առաջարկում ենք, որ համակի ղեկավարի որոշմամբ դա իրականացվի։ Չէ, օրենքը միջև ընդունվի, ուր կա։ Հիմա արդեն շրջանառության մեջ է դա։ Դե արագ է պետք անել։ Խնդրեմ, պարոն Խաչատրյան։ Ես ամեն դեպքում ուզում եմ հստակեցնել, պարոն վարչապետ, որ դա տենց մեծ ծավալի խոչընդոտ չի։ Դինամիկան ցույց է տալիս, որ այսօրվա ընթացակարգերով էլ բավական մեծ արագությամբ առաջա գնում։ Շատ լավ։ Ըստ այդմ դրվում է քվեարկության հարցը։ Հարց համար 29, ովքեր են դեմ որոշման ընդունմանը։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։